արդեն պատկերը։ Կարող է լրիվ վայ լինել, տեսնում ենք, որ ամեն բան պատրաստ է հանդիպման մեկնարկի համար, կարող ենք ծանոթություն և եթե ճիշտ եմ հիշում 3 գոլ Նոայի նախորդ երկու խաղերից հենց այս երկու ֆուտբոլիստներն են թեկուզ և մեր ներքին առաջնությունում, երբ նման սցենար ենք ունեցել և այն ֆուտբոլիստը, որը չստացավ, չընդունեց, քանի որ փակեցին ճանապարհը, հիմա ակագրոյ ասունանում Good News-ից բոկվե, մտնում է Տուգանային հրապարակ, Good News-ը փոխանցում և հեռացնում ներող ամիտ եղեք, Ուրուշանյան կտրով փոխանցում, արվացային դիրկում է Դումբիան, կանոնների խախտում չկա, խաղիս արդեմ Գևորքյան լավ է աշխատում, Գևորքյանը արվացային դիրկում է Բակայոկոն 1-0, Գյումրի Շիրակը բացում է, խախտում է Մուսա Բակայոկոն երկրորդ հարկում, արդեմ Գևորքյան հարված շեղեր եւ թույլ ավարտվում է անգավոր է շատ ուժեղ է տիմի փոխանցային Շիրակը այս անգամ չկարողացավ խլել գնդակը և անցնել ակագրոյի Նիկողոսյան անգավոր է Իգրոհը Իգբոկվե Սալու պտեցրած արված դրամա ետ են խաղում հիմա էլ Նոայ պաշտպանները վտանգավոր է Կոդյա հեռուտարածությունից վտանգ խաղանկերներին, բայց անդադար նա է մոտենում գնդակին, նման իրավիճակներում Նեստերովին էր ուղված այս փոխանցումը, կիմի հերթական փոխանցումը հերթական, հնարավորությունը Նոայի ֆուտբոլիստերի համար այս անգամ, որքան հանդիպումը մոտենա ավարտին, այնքան շատ Նոան ազատ տարածություններ կտա Շիրակին հակագրոյելու անգամ էլ Նոայի ֆուտբոլիստը չի կարողանում ընդունել փոխանցումը Good News Իգբոկվե ձախ եզրով արագություն է զարգացնում շատ լավ անցում է Իգբոկվե եւ արված դարպասից ոչինչ չկարողացավ դարպասի հեռավոր անկյունը բաց էր բայց Սալուն անհարմար դիրքում էր շարված չկատարեց հիմա տեսնում ենք արվում առաջ Միսակյանը ցանկանում էր փոխանցում ստացավ այդ փոխանցումը Միսակյան Friday, Բոկվես, այտակում է Good News-ը, Friday, և չի կարողանում, շատ լավն էր, ընթացքից արվածը Friday-ի, սա էլ Շիրակի պատասխանը, Արսեն Հայրապետյան, փոխանցում Տուգանային հրապետ, Եսայան, տեղափոխվում է կենտրոն, լավ փոխանցում էր Իգբոկվե, փոխարեն Ռուբեն Տիգրան Եսայան չկարողացավ արմարեստել ոտքի եւ արվացել ու օպոկուն տեղափոխվել է արձակման գից իսկ Good News-ը ձախ եզրում է տեղակայվել պատվական Ավետիսյան փոխանցում Պողոս Այվազյանը տեղում է Ռուշանյան կրկին Մուսա Պոլ Բակայոկո Յովամրյանի համար լավ փոխանցում էր 2-0